Իրավական շաբաթ։ Արդյոք տեսախցիկների արկայությունը միջամտություն է քաղաքացիների անձնական կյանքին, ճանապարհային ոստիկանության ներկայացուցիչն ու իրավաբանները տալիս են հարցի պատասխանը։ Ընթերակաների ինստիտուտը սպառել է իրեն, պնդում են մասնագետները և առաջարկում նոր լուծումներ։ Յուրաքանչյուր ամիս Երևանի փողոցներում ավելանում են արագաչափ սարքերն ու տեսախցիկները։ Իրավաբանները վստահ են, որ սա միջամտություն է քաղաքացիների անձնական կյանքին։ Մինչդեռ ճանապարհային ոստիկանությունից հակառակն են պնդում։ Մանրամասները Գևորգ Թոսյանի ռեպորտաժում։ Երևանի 117 խաչմերուկներում տեղադրված են տեսախցիկներ, դժվար է գտնել մի փողոց, որտեղ այս աչքերը ձեզ չհետևեն։ Անկախ նրանից հետևում են թե ոչ, սակայն որևէ կերպ որևէ անձի անձնական տվյալ չի հրապարակվում, այսինքն հանրամաչելի չի դառնում, ասում է ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ Արման Չելինգարյանը։ Այդուհանդերձ առկա է մեկ բացառություն. Բացի իր կողմից պահանջելու դեպքերից կամ իր կողմից լիազորված անձին տրամադրելու դեպքերից, չեք կարող որևէ մեկ այլ անձի ձեզանից բացի կամ ձեր մեկ այլ անձի տրանսպորտային միջոցի դվանից, եթե նա ձեզ չի լիազորել, ստանալ որևէ տեղեկատվություն, ուղղակի դա բացառվում է։ Միջազգային իրավունքի մասնագետ Արագ Ղազարյանը նշում է, որ համատարած տեսախցիկների տեղադրումը քաղաքում որպես երևույթ իրավաչափ է, միաժամանակ նա կասկածի տակ է դնում դրանց կիրառության եղանակը։ Չէր կարող այդքան շատ վարչական դժեր լինել, կամ եթե այդքան շատ վարչական դժերում հաստատ մի քանի փուլ շրջանցում են վարորդական ստող մարմինները։ Հակառակ դեպքում հնարավոր չի միլիոնից ավել վարչական դուժը պետության այդ ռեսուրսներով մշակել։ Իրավապաշտպան Արտակ Զենելյանը գտնում է, որ այս դաշտի գործունեությունը պետք է սահմանվի բացառապես օրենքով, որպեսզի լինի իրավաչափ։ Տեսախցիկները տեսագրեցին ինչ-որ բան։ Երեք օր հետո դուք չեք կարող ստանալ այդ տեսագրությունը, որտեղ ոչնչացվել է։ Իսկ ով է թույլ տվել, որ ոչնչացնեն։ Այդպիսի հանձնարարական եղել է արդյոք ոչնչացնելու վերաբերյալ։ Որքան պետք է պահվի դա։ Պետք է պահվի արդյոք, թե չպետք է պահվի։ Դա պիտի սահմանված լինի բացառապես օրենքով, որպեսզի լինի իրավաչափ։ Եթե չկա սա սահմանված, ուրեմն իրավաչափ չի։ Մենք ենք ասում, որ սա միջամտություն է անձնական կյանքի հարգանքի իրավունքի։ Բայց հենց հարցեք ոստիկանության ներկայացուցիչներին դատարանում, նրանք ասում են, որ ոչ միջամտություն չի։ Դատարանում լինի թե այլ վայրում, Արման Չելինգարյանի պնդումը մեկն է. անձնական կյանքի միջամտություն չկա։ Նրա խոսքերով տեսախցիկները արձանագրված տեսանյութերը որևէ անձի նույնականացում հնարավոր չէ իրականացնել, առավելագույնը դիտողը կարող է գուշակել սեռը։ Նկարահանման ժամանակ որևէ դուք տեսանյութը տեսնում եք, այդտեղ թողտվությունը իջացվում է բավականին շատ, որը հնարավորություն չի ստեղծում նույնականացնել, այսինքն ձեր կողմից, ասենք, քաղաքացին ստանում է իր մոտ վարչական ակտը, բացում է տեսանյութը, տեսանյութով չի կարող դեմքով տարբերել։ Այդ տեսանյութով դեմքով տարբերել հնարավոր է մեր համակարգում, որ մենք ենք իրականացնում։ Անհրաժեշտությունից ելնելով բացառապես նախաքննության, չգիտեմ, հետաքննության կամ այդ անձի դիմումի հիմնավորը։ Դեռ ավելին, ճո իրավաբանական բաժնի պետը վստահեցնում է, տեսախցիկների շնորհիվ հնարավոր է եղել բացահայտել որոշ հանցագործություններ, վիճակագրությունը տեսախցիկների առկայության օգտին է։ Ես անցած 4 տարիների ընթացքում, որ տեղադրված են այս տեսախցիկները եւ անկախակամ եւ արգաչապ սարքերը, եթե չեմ սխալվում, մոտ 300-ից 400 քրական գործի բացահայտմանը դրանք արդեն իսկ օգնել են, այդ թվում շատ ծանր հանցագործություններ, ընդհանուր սպանություններ եւ սպանության փորձեր։ Պրակտիկայում դժվարություն է ընծակում, որպես անկողմնակալ դիտորդ քնչական գործողությունների կատարման փաստը, ընթացքը եւ արդյունքները արձանագրող ընթերակաների ներկայությունն ապահովելու հետ կապված։ Մասնակիցները բազմաթիվ զավեշտալի օրինակներ են բերում։ Եվ նույն ընթերական, միևնույն ժամանակ տարբեր վայրերում տեղի ունեցող քնչական գործողությունների է մասնակցել, կամ էլ ընթերակային ինքնությունը այդպես էլ չի պարզվել։ Թե որքանով է արդյունավետ գործում ընթերակային ինստիտուտը, Աստղիկ Կարապետյանը զրուցել է ոլորտի մասնակիցների հետ։ Մանրամասներ ռեպորտաժում։ Քնչական գործողություններին որպես անկողմնակալ դիտորդ ներկա գտնվող եւ դրանց արդյունքների հանդեպ վստահությունը մեծացնելու դեր ունեցող ընթերակային ինստիտուտը այժմ կարծես կորցրել է իր նշանակությունն ու իմաստը, այս մասին նշում է փաստաբան Լիպարի Սիմոնյանը։ Պրակտիկայում հանդիպում ենք այսօր ընթերակաների, որոնք իրականում կամ գոյություն չունեն, կամ ձևական բնույթակրում, կամ ասենց ասած քնչի ոչ նիշտատնի աշխատող ընթերակայնա, որը գալիս է ընդամենը ստորագրելու համար։ Եվ երբ որ դեպքեր են լինում դատարան են հրավիրվում իրանք,
այդ ընթերակաները։ Իրանք նույնիսկ չգիտեմ, որ գործով են եկել, որ դեպքի համար են ստորագրել։ Փաստաբանը նույնիսկ ցայտուն օրինակ է բերում։ Մարտի 1-ի գործով նույն ընթերական միևնույն ժամին քնչական գործողությունների էր մասնակցել եւ ազատության հրապարակում եւ Միասնիկյանի արձանին հարող տարածքում։ Նրա խոսքով չի գործում նաեւ ընթերակաների ինքնության ստուգման ինստիտուտը։ Շատ դեպքերում ասենք քաղաքացին կարող է ներկայանալ այլ անուն ազգանունով, քանի որ անձը չի ճշտվում, եւ որևիցե դեպքում չեմ հանդիպել, որ նրա անձնագրային տվյալները լրացրած լինեն։ Իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գագիկ Ղազինյանը հիշում է, որ ընթերակայի ինստիտուտի նպատակահարմարության հարցը բարձրացվել է նաև 1996-97 թվականներին, երբ ներկայումս գործող քրեական դատավարության օրենսգրքի նախագիծներ մշակվում։ Այն ժամանակ որոշվել է, որ դեռ վաղ է այդ ինստիտուտից հրաժարվելը։ Էլի կարող է այդ հարցը այդ մակարդակով բարձրացվել, որ եթե մենք կարողանանք ապահովել, որպեսզի վարույթն իրականացնող մարմինը իր կողմից կատարված քնչական գործողությունների արդյունքների երաշխավորը որպես հիմնավոր, օբյեկտիվ, թույլատրելի իր ձեռքբերման միջոցներով, ամրագրման, դատավարական կարգի պահպանման կարողանա ապահովել, իրոք ընթերակաների այդ ինստիտուտից կարելի է հրաժարվել, ինչպես որ շատ երկրներում դա արվում է։ Եթե կարող ենք, այո։ Փաստաբանները որպես լուծում առաջարկում են որպես այլ ընտրանք թույլատրելի դարձնել քնչական գործողությունների տեսաձայնագրումը, որն առավելապես կհեշտացնի քննիչի աշխատանքը եւ ավելի բարձր կլինի այդ գործողությունների արդյունքի հանդեպ վստահությունը։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծի համահեղինակ Ռուբեն Մելիքյանը նույնպես համամիտ է, որ այս ինստիտուտի հետ կապված ներկայումս խնդիր կա եւ դրա վերաբերյալ լուծումներ են առաջարկել նոր օրենսգրքում։ Որոշակի միջոցներ այս առումով ձեռնարկվել են նաեւ քրեական դատավարության օրենսգրքի նախագծում, ընթերակայի մասնակցությունը որպես երաշխիք դարձնելով այլ ընտրանքային տեսաձայնագրմանը։ Իհարկե կլինեն եւ կան դեպքեր, որտեղ հնարավոր չի դրանք փոխարինել, օրինակ խոսքը վերաբերում է անձի մերկացմամբ կատարվող քնչական գործողություններին, որոնք որ տեսաձայնագրվել իհարկե չեն կարող, բայց այստեղ ևս կարծում եմ կարող ենք առաջ գնալ եւ ին պատկերացմամբ կան քնչական գործողություններ, որոնց պարագայում առհասարակ որևէ լրացուցիչ երաշխիքի անհրաժեշտություն չկա։ Ահա այնինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։